Պարոն վարչապետ, երրորդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Նազարյան։ Պարոն վարչապետ, ազգային անվտանգության ծառայության Պարոն վարչապետ, ներքին գործերի նախարարության ոստիկանության, քրեական ոստիկանության, Տավուշի մարզի ոստիկանության գնդապետ Ալբերտ Պետրոսյան։ Պարոն վարչապետ, Տավուշի մարզի դատախազ Արամ Մանոյան։ Պարոն վարչապետ, Տավուշի մարզային քննչական վարչության պետ Արամ Հարությունյան։ Հա, ոնց եք, պատրաստ եք։ Լավ եք անցկացնում, նորմալ քնել եք, նորմալ պայմաններում։ Շատ լավ։ Դե հաջողություն։ 11-ին ուղիղ։ Բա մինչև էդ ինչ եք անում։ Այդ վնասված է, ես։ Պետք է։ Նայել են, բժիշկ նայել է։ Դե գնանք, դե սպասենք վերև։ Ո՞վ է գալու առաջինը։ Դե տես։ Վեցը, վեցը, յոթը, Աղջիկ կա, կասեք, հա։ ութը, 11։ Հա, դեմ եք, դեմ եք։ 13, 14, 15, 11։ Արա, կոտը, արի։ Արա, արա, Վերցրի, Տավուշ, արի։ Տավուշ, արի։ Բարև ձեզ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգարժան նախարարներ, մարզպետ, սիրելի դպրոցականներ, ուսուցիչներ, կամավորներ եւ ներկաներ։ Տավուշի մարզի այս շքեղ հատվածում, պարզ լճի ափին, հիմք ընդունելով ֆիզիկապես առողջ սերունդ ձևավորելու, թիմային պայքարի ոգին դպրոցականների մեջ սերմանելու եւ առողջ ապրելակերպի ձևավորման գործում ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի դերի բարձրացման կարգախոսը կայացավ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ դպրոցականների թիմային խճուղավազքի մրցաշարը։ Այս տարի եւս մրցման եզրափակիչ հատվածին մասնակցեցին հանրապետության դպրոցների լավագույն թիմերը, որոնք հաղթող էին ճանաչվել մարզային փուլերում։ Լավագույնի կոչման համար պայքարեցին Երևանի հայ-չինական բարեկամության դպրոցը, Արագածոտնի մարզի Ագարակի միջնակարգ դպրոցը, Արարատի մարզի Ուրցաձորի միջնակարգ դպրոցը, Արմավիրի մարզի Ջրառատի Թաթուլ Խաչատրյանի անվան միջնակարգ դպրոցը, Գեղարքունիքի մարզի Ծաղկքարի միջնակարգ դպրոցը, Լոռվա մարզի Վանաձորի Վահան Տերյանի անվան թիվ 5 ավագ դպրոցը, Կոտայքի մարզի Հրազդանի թիվ 11 հիմնական դպրոցը, Շիրակի մարզի Առափի միջնակարգ դպրոցը, Սյունիքի մարզի Կապանի Հունան Ավետիսյանի անվան թիվ 9 ավագ դպրոցը, Վայոց Ձորի մարզի Արենի միջնակարգ դպրոցն ու Տավուշի մարզի Սևքարի միջնակարգ դպրոցը։ 11 թիմ, որոնցից յուրաքանչյուրում ընդգրկված էր 7 աշակերտ, 5 տղա և 2 աղջիկ, պայքարեց լավագույնի կոչման համար։ Այժմ սկսում ենք պարգևատրման արարողությունը և պարգևատրման համար հարթակի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին։ Եվ այսպես, թիմային պայքարում մրցանակային երրորդ տեղն է գրավել Արարատի մարզի Ուրցաձորի միջնակարգ դպրոցը։ Ռազմիկ Հակոբյանի առաջնորդությամբ Մհեր Գաբրելյան, Կարեն Մնացականյան, Գոր Եղիկյան, Արմեն Բադալյան, Լիլիթ Նիկողոսյան, Տիգրան Սարգսյան և Կարինե Մկրտչյան։ Դպրոցը ստանում է 1 միլիոն 500 հազար դրամ, ֆիզկուլտուրայի ուսուցիչը 300 հազար դրամ, իսկ թիմում ընդգրկված երեխաները 75 հազարական դրամ։ Շնորհակալություն տիկին Ավանեսյան։ Պարգևատրման համար հարթակի մոտ ենք հրավիրում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանին։ Թիմային պայքարում երկրորդ տեղն է գրավում Վայոց ձորի մարզի Արենիի միջնակարգ դպրոցը։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչ Արարատ Մկրտչյան, Մերի Կապյան, Ալեն Գասպարյան, Արմեն Սիմոնյան, Անի Ավագյան, Վաչագան Գասպարյան, Էրիկ Սիմոնյան, Աշոտ Առաքելյան։ Դպրոցը ստանում է 2 միլիոն 500 հազար դրամ, ֆիզկուլտուրայի ուսուցիչը 500 հազար դրամ, իսկ թիմում ընդգրկված երեխաները 100 հազարական դրամ։ Դպրոցին տրամադրվող գումարը նախատեսված է դպրոցի համար նոր մարզական գույքի ձեռքբերմանը։ Շնորհակալություն տիկին Անդրեասյան։ Եվ հաղթողին պարգևատրելու համար հարթակի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ավանդույթ դարձնելով թիմային խճուղավազքի մրցաշարում անփոփոխ չեմպիոնն է Սյունիքի մարզի Կապանի Հունան Ավետիսյանի անվան թիվ 9 ավագ դպրոցը։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչը Արմեն Ղուկասյանն է։ Թիմում այս նվաճմանը հասնելու համար պայքարեցին Արամ Հարությունյանը, Դավիթ Պողոսյանը, Արամե Մուսայելյանը, Նարեկ Իսավերդյանը, Նարեկ Բալասանյանը, Միլենա Հովհաննիսյանն ու Անի Իսրայելյանը։ Դպրոցը ստանում է 4 միլիոն դրամ, ֆիզկուլտուրայի ուսուցիչը 700 հազար դրամ, իսկ թիմում ընդգրկված երեխաները 150 հազարական դրամ։ Սյունիքի թիմից տղաների շրջանում լավագույն արդյունքը ցույց է տվել Արամ Հարությունյանը, 14 րոպե 51 վայրկյան արդյունք։ Իսկ աղջիկ մասնակիցների շրջանում, չնայած Կարինե Մկրտչյանի գործադրած ջանքերին, Արարատի թիմը երրորդ տեղը գրավեց, բայց Կարինեն ամեն դեպքում լավագույնն էր։ 17 րոպե 43.5 տասնորդական վայրկյան արդյունքով։ Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը կը կատարի Երեւանի պետական կամերային երգչախումբը, գեղարվեստական ղեկավար եւ խմբավար Քրիստինա Ոսկանյան։ Մեր հայրենիքը ազատանքը, որ ապրել է դարեդար, յուր որդիքը արդ կանչում է ազատանքը Հայաստան, յուր որդիքը արդ կանչում է ազատանքը Հայաստան։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մի անգամ պիտ մեռնի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի։ Ահա, եղբայր, քեզ մի դրոշ, զոր իմ ձեռքով գործեցի, գիշերները ես քուն չեղա, արտասուքով լվացի, գիշերները ես քուն չեղա, արտասուքով լվացի։ Նայիր, նայիր նրան ու երեք գույնով իրավիճակն նշան, թող փողփողի թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան, թող փողփողի թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան։ Այժմ խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի մեդալակիրներ, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Շնորհակալ եմ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հարգելի նախարար, առողջապահության հարգելի նախարար, պարոն մարզպետ, համայնքի ղեկավար, սիրելի ներկաներ, հարգելի ուսուցիչներ, սիրելի աշակերտներ, շնորհավորում եմ բոլորիս հերթական մրցաշարի առիթով։ Արդեն չորրորդ անգամ մենք հավաքվում ենք Պարզ լճում, որպեսզի որոշվի ուժեղագույնը դպրոցականների խճուղավազքի վարչապետի գավաթ մրցաշարում, եւ պիտի իմ գոհունակությունը արտահայտեմ այն փաստի առիթով, ամեն տարվա հետ մրցաշարին մասնակցող դպրոցների եւ աշակերտների թիվը աճում է։ Իհարկե կան դպրոցներ, որոնք դեռ չեն մասնակցում, ինչը այդքան էլ հասկանալի չի, թե ինչու, եւ բայց մյուս կողմից մենք կշարունակենք քաջալերել մեր դպրոցներին, որպեսզի նրանք այս տոնին եւ անպայման մասնակցեն եւ ձգտեն մասնակցել։ Իհարկե միշտ եզրափակչի հասնում են 11 թիմ, Երևանից եւ մարզերից մեկական թիմեր, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ սա տոնախմբության կուլմինացիան է եւ մրցաշարը ինքը արդեն կարևոր իրադարձություն է։ Մենք պիտի նաեւ արձանագրենք, որ ի սկզբանե դպրոցականների ձևաչափով անցկացվում էր միայն այս մրցաշարը խճուղային վազքի, բայց ժամանակի ընթացքում մենք տեսանք, որ դպրոցականների մրցաշարը ավելի արդյունավետ է, ավելի ուրախալի է, ավելի շատ կենտրոնացվածություն կա սպորտի, ֆիզկուլտուրայի վրա, քան մեծահասակների մրցաշարի դեպքում, եւ հընթացս վերափոխեցինք սեղանի թենիսի մրցաշարը մեծահասակներից դպրոցականների, հետո հեծանիվի մրցաշարը մեծահասակներից դպրոցականների, եւ ընդ որում այս մրցաշարի տրամաբանությամբ հանրապետության բոլոր դպրոցների համար ձեռք բերեցինք հեծանիվներ, եւ մենք այսօր սկզբունքային որոշում ենք կայացրել, որ մեծահասակների օրինակը ցույց տվեցինք, մեծահասակները իրենք կարող են իրենց համար մրցաշարեր կազմակերպել, մեր բոլոր, այդ թվում լողի մրցաշարը այժմ տեղի կունենա այս տարվանից միայն դպրոցականների ֆորմատով, բայց այս պարագայում մենք Սևանա լճում չենք անցկացնի, այլ լողավազաններում կանցկացնենք, իսկ քանի որ նաև Գեղարքունիքի մարզի Ճամբարակ խոշորացված համայնքում էր լողի մրցաշարը տեղի ունենում և Շողակաթ բնակավայրում էր տեղի ունենում, մեզ համար կարևոր էր, որ այնտեղ իրադարձությունը այդ չզրկվի բնակավայրի իրադարձությունից։ Հիմա մենք դպրոցականների հեծանիվի վարչապետի գավաթը կիրականացնենք, այսինքն Շողակաթ գյուղի համար մի մրցաշարը կպահպանենք, իսկ 10 կիլոմետրանոց վազքը հնարավոր է վերափոխենք դպրոցականների վոլեյբոլի մրցաշարի, որովհետև վերջերս գիտեք, որ դպրոցականների բասկետբոլի լիգա է ձևավորվել, որի էմոցիան և տպավորությունը շատ դրական են, և հիմա հնարավոր է, որ մենք 10 կիլոմետրանոց վազքի փոխարեն դպրոցականների վոլեյբոլի լիգա ձևավորենք և նաև դպրոցականների լողի վարչապետի գավաթ ձևավորենք, և որպեսզի մեր դպրոցներում առավել մեծ, առավել շատ մոտիվացիաներ ունենանք, որպեսզի մեր երեխաները և աշակերտները սպորտով, ֆիզկուլտուրայով զբաղվելու ավելի մեծ ուշադրություն դարձնել։ Իհարկե, ես ուզում եմ ողջունենք նաև մրցաշարի մշակութային հատվածի մեր ներկայացուցիչներին, որտեղ էլի տենց իմպրովիզացված մրցույթ է տեղի ունենում։ Ինչու իմպրովիզացված։ Մեծ հաշվով մենք նաև տարվա վերջում հեղինակային երգի դպրոցականների փառատոն ենք իրականացնում, և գուցե այս հատվածն էլ մտածենք, գուցե ինչ-որ ավելի ինստիտուցիոնալ հատված մտածենք, գուցե գալա համերգ մտածենք, չնայած հեղինակային երգի գալա համերգ տեղի է ունենում։ Ես նկատի ունեմ, մենք համայնքների համար, երեխաների համար, ուսուցիչների համար ուզում ենք, որ զուտ դասապրոցեսից դուրս դպրոցը շարունակի մնալ կյանքի կենտրոն։ Շատ դեպքերում համայնքի համար, այն համայնքներում, որտեղ մենք նոր դպրոցներ ենք բացում, որտեղ տասնամյակներով ոչ մի նոր շենք չի կառուցվել, բայց դպրոցը իսկապես մեր կյանքի կիզակետն է, մանավանդ որ մենք հիմա ինչից խոսում ենք, հասկանում ենք, որ բոլոր հարցերի լուծումը անցնում է կրթության միջոցով։ Ընդհուպ հանրային առողջապահության ոլորտում մեր բազմաթիվ պրոբլեմներ կախված են մեր կյանքի ոճից, որտեղ ոչ թե մենք ուզում ենք մեր կյանքի ոճի մեջ ինչ-որ բան պակասեցնենք, մենք ուզում ենք կյանքի ոճի մեջ ավելի շատ շարժում, սպորտ, ֆիզկուլտուրա ունենանք, որպեսզի կյանքեն մեզ հայտնի մնացած հատվածը ավելի երկար և ավելի հաճույքով կարողանանք վայելել։ Ես ուզում եմ գոհունակության խոսքեր ասել Կապանի մեր թիվ 9 դպրոցին, որ արդեն 4 տարի շարունակ առաջին տեղն է զբաղեցնում, և իհարկե մրցանակը մրցանակ, նրանք արդեն բավականին ստացվում է, որ դպրոցը 16 միլիոն դրամ լրացուցիչ ֆինանսավորում է ստացել իր աշակերտների և ուսուցչի շնորհիվ, ինչը շատ լավ է, և ուզում եմ նաև գոհունակություն արտահայտել, ես ինչքան հասկացա, Ուրցաձորը առաջին անգամ էր պարգևատրման հարթակին, և նաև ինչքան, եթե ճիշտ եմ հիշում երեկվա խոսակցություններից, նախորդ տարի ոնց որ թե Արենին մրցանակ չէր հաջողվել, ստացել էր երրորդ տեղ, հա, այս տարի, այսինքն 4 տարի էլ մրցանակ եք ունեցել։ Շատ լավ։ Ուրեմն մենք ունենք և լավագույն ավանդույթների շարունակություն, և ունենք, ահա, նոր դպրոց, որը այս մրցանակային ֆոնդից և մրցանակային բերկրանքից իր բաժինը ստացավ։ Իհարկե, մեր ոչ մի դպրոց այստեղ առանց պարգևի և առանց նվերի չի հեռանա, որովհետև բոլոր մասնակից դպրոցներին նախարարությունը նվերներ է պատրաստել մարզագույքի ձևով, բայց կարծում եմ ամենամեծ նվերը այս երկու ճամբարային օրերն են, որ մեր աշակերտները իրար հետ անցկացնում են, և նաև համոզված եմ, որ ընկերանում են իրար հետ, լավ ժամանակ են անցկացնում բնության այս գեղատեսիլ վայրում։ Կեցցեն մեր աշակերտները և մեր ուսուցիչները, և շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին։ Շնորհակալ եմ։